sinirli kuryeler yaklaşır. Nakat esvat çer var. Xosem, başkanı var hava kvatenk. Mutatam var la varı temek hiç mer bıçak imasın xosem kacaler renk. Zoranank, astof. Et zoruçun mesela tanık merim tanık neri meç. Yev, iş nasıta միշտ ես նախապես որ խոսում եմ, պատրաստում եմ, գրում եմ, այսպես թուղթ բան, հետո ոնց որ աստված սենց դրա սրտիս մեջ, որ միթե դու քո եղբորը դու ուզում ես խոսես, նախապես գրում ես կամ որոշում ես ինչ պիտի խոսես, ուրեմն այդ նորմալ շփվում ա, մենք աստում հետ շփվում ենք իրար հետ եւ խորհրդակցում ենք, մտքեր ենք փոխանակում եւ աստուծո սուրբ հոգին մեր մեջ գործում ա։ Հենց այդ պատճառով էլ տեսան, որ հիմա լավ առիթ է, այս հավաքվել ենք, ուրեմն աստով էլ սնվենք։ Տեսնենք ինչով ենք անցնում մենք, կինը, որ ուզում է ծնուն դառնի, ուրեմն ցավեր ունի, երկունքի ցավեր արդեն ամենս գիտենք, հետո ծննդաբերելու ժամանակ ջուր, արյուն, ցավ, լաց, ու հետո երեխան ծնվում է եւ մեծ ուրախություն։ Մենք այսօր այդ երկունքի ցավի մեջ ենք։ Այսօր ամենը տարապում ենք միջև մեր ուզածը, մեր ցանկացածը, այն ինչ որ Աստված մեզ ուզում է պարգևի, ծնվի։ Հիմա ինչ է մեր մեջ ծնվում։ Ուրեմն Եզեկիել 37-ը ամենը հիշում եք երևի, որ լիքը ոսկորներ էր թափված եւ Եզեկիելին Աստված ասում է մարդը, որ դու ես ինչա տեսնում ես։ 4 ոսկորներ արդյոք կարող են սրանք կյանք ստանան, ասում է Տեր, դու գիտես։ Ուրեմն տեսնենք մեր ժողովուրդը սովետի ժամանակ այդ անաստված շրջանից եկած, տարբեր մեղքերով, տարբեր ոչ իրան հարիր, ոչ հայի ժառանգի հարիր, տենց ասեմ, ոչ մեր պապերի հարիր, շատ նոր մտածելակերպ, նոր վարվելակերպ էր ձեռք բերել, չէ՞, շատ հեռու իր արմատներից, շատ հեռու։ Ու եկավ հասավ մի պահ, որ մենք մերժեցինք այդ ամենը, մերժեցինք մեղքը, մերժեցինք թալանը, մերժեցինք ու այդ ապրեցինք բոլորս, չէ՞, ու այդ սկսեց մեր ծնունդը իրականում, այսինքն ինչպես Եզեկիելին ասում է, սկսում են այդ ոսկորները մարմին հագնեն, ջիղ հագնեն, միս հագնեն եւ ոտքի են կանգնում եւ ասում են այդ հզոր մեծ բանակ է դառնում, չէ՞։ Հիմա մենք էլ փուլի մեջ ենք, շատ բաներ մեր մեջ մեռած էր, շատ բաներ մեր մեջ քնած էր եւ Աստված մեր մեջ այդ արթնացնում է, նորից ծնունդ է տալի։ Այն ինչ որ մեր մեջ կա, այն ինչ որ մեր ժենի մեջ կա իրականում մեջ։ Տեսեք, օրինակ միրգ ուզում ենք ջուրը բռնենք, սեղմում են, չէ՞, ճնշումի տակ, իր յութը դուս է գալիս, չէ՞, հայ ժողովրդին սեղմում են, կռիվ է հիմա, չէ՞, ի՞նչ է դուս գալի, հերոսներ, ճիշտ է, բայց թուրքին սեղմում են, ի՞նչ է դուս գալի, դաժանություն, սուտ, դավաճանություն, ինչ որ մտածում եք, այսօրս ամեն օր մենք լսում ենք, որ հենց պետական մակարդակով ստում են, ոչ թե սովորական, ու իսկականից տեսնում ենք, որ իրանք իսկականից չարին են պատկանում, եւ մենք աստու ժողովուրդն ենք եւ մենք ծնվում ենք, այսինքն այս օրերին մեր ժողովրդի հոգեոր ծնունդի օրերն է, այս ամբողջ ցավ, արյուն, լաց, նեղությունը մենք ժողովուրդը, մենք ազգովի ծնվում ենք, սա այդ բանն է, որ այս օրերին կատարվում է, այս տեսանկյունից նայեք եւ կտեսնեք, որ մեծ հաղթանակ է սա։ Մենք մերժել ենք չարին, մենք մերժվել ենք սովետին եւ իր ձևերին, որ ապրում ենք, չէ՞, թալան չենք սիրել, գողություն, ստություն, ուզեցել ենք նորմալ մեր ճիշտ հիմքերի վրա ապրենք, ու այդ շրջանից անց գալիս է, որ հիմա պիտի զորանանք, բայց չարը չի թողնում, սա հոգևոր պայքար է, եթե ասես 6-րդ գլուխը հետ ասում, չէ՞, չարը չի ուզում իր այս ծնունդը տեղի ունենա, ուզում է մենք մնանք իր գերության մեջ, այս ժողովրդի ազատագրումն է չարից, մենք մեր գերությունից ազատվում ենք, սովետի գերությունից, չարի գերությունից, եւ երբ մենք աստու բանակն ենք կազմում, այդ այն ինչա, որ այս օրերին մեր հայ ժողովրդի հետ կատարվում է, ու տեսնում ենք, պարզ տեսնում ենք, ձեզ համար էլ երևի նյութեր ա գալի, զինվորներ կանգնում են
միասին հայրեր են ասում եկեղեցին ամեն օր այցելու կա ամենը ծունգի են գալիս միասին առանձին եւ մե բանա որ երբեք մեր կյանքում չի ելը ճիշտ է ուրեմն ես մեր նոր ծնունդն ա մեր աստու ժողովուրդը աստու բանակը ծնունդ է առնում եւ այն մահը այն լացը այդ նեղությունը այդ երկունքի ցավերն ա բայց երբ որ ժողովուրդը ծնվում աստու մեջ այդ մեծ ազատություն եւ մեծ ուրախություն կբերի մեր ժողովրդի համար այս շատ կարեւոր ա այսօր ես մենք պիտի պայքարենք մեր ծնունդի համար ճիշտ որ սատանան ուզենա արգել հանդիսանա մեզ իր բուրի մեջ պահի չի բաց թողնի չէ մատ մեծ բանակ զորավոր բանակ ուզում է ստեղծվի իր դեմ եւ ասեմ որ հայը մեծ առաքելություն ունի ամբողջ տարածաշրջանում եւ աշխարհում որ մեծ արդյունքյան աղբյուր լինի այն ինչ որ մեզ հետ կատարվում է ամբողջ աշխարհի մակարտակով խոսվում է չէ հենց հիմա տեսնում ենք Ֆրանսիա Ամերիկա ամենտեղ մեր սփյուռքը ոտի է կանգնել եւ պայքարում է եւ այս պայքարը ամբողջ աշխարհով մեկ տեսնում են եւ այն ինչ որ կատարվում է այն ինչ որ կատարվում է մեծ արդյունք կբերի ոչ թե միայն մեր հայ ժողովրդի համար ամբողջ աշխարհի համար դուք տեսեք հենց հիմա այս պայքարը մեծ պայքար է փոքր երկիր, փոքր բանակ պայքարում ենք Թուրքիայի դեմ, որ ՆԱՏՕ-ի երկրորդ ամենամեծ զորքերից ունի, ազերիների դեմ, այդ մարդասպան ISIS-ների դեմ, այդ Սիրիայից եկածները, դրանք ամեն աշխարհում մեզ վախենում են, բայց հիմա դրանք են մեզանից վախենում, ոչ թե մեզանից են վախենում, այլ Աստված, որ մեր մեջ գործում է, դրանից են վախենում Այսօր Աստված մեզ հետ է, եթե ոչ մենք այսքան օր չենք կարող դեմ գնայինք այս պատերազմի մեջ չարին ու այդ չարի բանակին, այսօր չարը իր ամբողջ զորությունը հավաքեր մեր դեմ, ազերիները, թուրքերը եւ այդ մարդասպանները, մարդը փող առնում է թե մարդը սպանի, պատկերացրեք ինչ մագարտակի մարդ պիտի լինի, ու այս ամենը միասին եկել են մեր դեմ, ինչու, որովհետեւ սա պատերազմ է, Ուզում ենք պատերազմ մղեն, որ մենք չծնվենք, բայց մենք արդեն ծնվում ենք մեր երիտասարդները, մեր ծերերը, մեր փոքրերը, տնում, բանակում, ամենս ոտի են կանգնել, ամենս ինչ-որ ձև օգտակար լինենք մեր բանակին, չէ՞։ Բայց ամենակարևորը մեր աղոթներն ա, որովհետև սա հոգևոր պատերազմ է, եւ մեր աղոթները մեծ նշանակություն ունի, մենք պիտի աստու դրոշակը Բարձր պահեն, տեսնում եք այս օրերին չարն այդմ դիվերսիոն ուղարկում իր դրոշով տանում այս ինչտեղ խփում է, չէ՞։ Որ թե սարսափ առաջացնի, թե լուսում ասի, որ այս իմ տեղն է, ու այդմ գրավում է։ Մենք պիտի մեր աղոթներով աստու դրոշակը բարձրացնենք։ Պիտի շրջապատենք մեր Շուշին, մեր Արցախը, մեր արմեկ քաղաքների համար պիտի աղոթենք եւ պայքարենք։ Պիտի աչալուրջ լսենք, որ ինչ հայտարարություն է անում մեր պաշտպանության նախարարությունը եւ հենց ինչ որ հայտարարում է, այս դրա համար աղոթենք։ Բերենք Հիսուսի արյան տակ, բերենք իրանց պաշտպանենք մեր աղոթներով, այսինքն եկեղեցին աստու բանակն է։ Այսօր մենք աստու բանակն ենք չարի բանակի դեմ։ Պիտի իմանանք ինչ ենք անում։ Մենք երկու հատ առաքելություն ունենք։ Մեկ՝ պաշտպանվենք, երկու՝ հարձակվենք։ Եկեղեցին մինչև հիմա միայն պաշտպանական դերի մեջ ա ելել, բայց մենք առաքելություն ունենք, որ հարձակվենք էլ։ Ինչպես մեր բանակը իրականում որոշ տեղեր պաշտպանվում ա, որոշ տեղեր հարձակվում ա։ Նույնը երկնայինն ա։ Այսօր մենք մեր աղոթներով պիտի պաշտպանենք Հիսուսի արյան եւ խաչի զորությամբ, ինչպես որ անապատում այն ժամանակ, որ Իսրայելին թունավոր օթերն էին հարցակվել, ասում են նայեք Մովսեսը բան օթը բարձրացրեց, ասած ով նայի այս օթին, ինքը չի մեռնի։ Հիմա էլ այսօր մենք պիտի նայենք մեր խաչին, պիտի մեր դրոշակը, մեր խաչն ա բարձրացնենք, պիտի բարձրացնենք եւ ամենտեղ հայտարարենք, որ Արցախը մերն է Հիսուսի անունով։ Մենք հպարտանում ենք մեր բանակով, բայց պիտի Աստված մեր բանակի մեջ լինի, որտեղ Իսրայելի բանակը այդ Աստու ուխտի տապանակը իր հետ էր հաղթանակ էր տանում, ճիշտ է։ Աստու ներկայությունն է, որ հաղթանակ է տալիս, եւ փառքը պիտի իրանը լինի։ Ամեն։ Այսօր մենք
Արաքելությունը եկեղեցունը էտա, չպետի ընկճվենք, չպետի վախենանք, մենք պետի դուխ տանք մեր շրջապատին, մենք պետի իրենց օգնենք, որ զորանան, մեր աղոթների արժեքը գինը իմանանք, պետի շրջապատենք մեր քաղաքները, պետի Հիսուսի դրոշակը դնենք մեր Արցախի վրա եւ չարին դուրս շպրտենք, պետի պայքարենք, պետի ասենք Հիսուսի անունով, Հիսուսի արյան զորությամբ, ով չար դու իշխանություն չունես մեր բանակի վրա, մեր քաղաքների վրա, մեր Արցախի վրա, եւ բերենք Հիսուսի արյան տակ, մեր պատերազմը երկնքի զորությունների դեմ է իրականում, այսինքն Եթե ասում ենք մեկ չարա, մեկ վատություն անում, այդ ինքը անձնավորությունը չի, այդ չարն է, որ իրա մեջ գործում է, ճիշտ է։ Հիմա նույնն էլ, այսօր ազերին կամ թուրքը կամ ես ինչ ա մարդասպան այդ իսիսները, որ եկել են հայի դեմ, որ այդ հոգևոր ծնունդը չստանա, բայց այսօր մենք կանգնած ենք ու պայքարելու ենք։ Տեսնում ենք, որ մեր ժողովուրդը ծնունդ է առնում հոգևոր, եւ այդ շատ կարևոր է։ Ուզում եմ Սաղմոս 20-ը, Սաղմոս 20-ի մեջ շատ կարևոր ասում է ոմանք կարգերին ու ձիերին, բայց մենք մեր Տեր Աստու անունն ենք կանչում, նրան ծրվան եւ ընկան, մենք ոտքի կանգնանք եւ ոչ կանգնանք մեր ոտերի վրա, չէ՞, նրանք որ ապավինում են Աստուն, հաղթանակ իրանցնա, ոչ աթսենները, ոչ թանկերը, ոչ մի բան հաղթանակ չունի, եղեցի լույս Եվ եղավ լույս։ Ինչ որ Տերն ասի, այն է լինելու։ Մենք պիտի պին բռնենք Աստու ձեռքը, Աստու դրոշակը բարձրացնենք եւ հաղթանակը մերնա։ Ամեն օր պիտի աղոթենք մեր բանակի համար, մեր զինվորի համար եւ զորացնենք մեր աղոթներով սատանային դուրս մղենք մեր տարածներից։ Կյանք հրճակենք։ Սատանան ասում է, Չարը չի գալիս, միթե որ գողանա, փչացնի կամ մեջտեղի ստանի։ Ես եկամ, որ դու կյանքն ունենաք եւ էլ ավելին ունենաք։ Տեսնում եք ինչ անմարդկային բաներ անում։ Անտառը քեզ ինչ արա, անտառը ուզում է փչացնի, մարդկանց ուզում է սպանի, ամեն ինչի հետ գալիս է, որ մեջի ստանի, որովհետեւ իրա մեջ մահ կա, բայց մենք պիտի կյանք հրճակենք եւ էլ ավելին հրճակենք մեր ժողովրդի վրա, մեր երկրի վրա, մեր ունեսածի վրա, մեր ընտանիքի վրա, ինչ որ մտածում եք կյանք հրճակեք, Հիսուսի արյունը բերեք, Հիսուսի արյան պաշտպանության տակ, եւ այդ մեր ճանապարհն է, մենք ուրիշ ճանապարհ չունենք, այսպես որ մեր օրինակ Արայիկը կամ Փաշինյանը ասում ենք հետ գնալու տեղ չունենք, ճիշտ են ասում, մենք որտեղ պիտի գնանք, ամենտեղ Աստու պաշտպանության տակ ենք եւ ամենտեղ չարը գործում է, մենք պիտի կանգնենք ամուր մեր ոտքերին եւ այս պատերազմը միայն Աստու կամքով հաղթանակ ունի մեր համար, մեր հաղթանակը ինչն է, մեր հաղթանակը մեր ծնունդն է, ոգևոր առումով մեր ծնունդն է, աշխարհիկ առումով մեր ազատագրումն է, մեր Արցախին ազատ անկախ պետություն հրճակելն է, պիտի ամեն օր մենք հրճակենք ազատ անկախ Արցախ, ազատ անկախ Հայաստան, եւ հոգեոր դաշտում են նույնպես, այս երկուսը շատ կարեւոր է, այսօր ճիշտ ասած ես չեմ ուզում խոսել, բայց մտածամ լավ առիթա, եւ իսկապես այս օրերին իսկականից մենք կարիք ունենք, ամեն մեկս օրը քանի անգամ աղոթենք եւ ազատություն հրճակենք, կյանք հրճակենք մեր Հայաստանի վրա, մեր Արցախի վրա, մեր բանակի վրա, աղոթենք, որ Աստված իրանց արյուծի սիրտ ու հոգի տա, արծիվի աչքեր տա, իմաստություն ու շնորհք տա, Աստված չի նախատում, եթե իմաստություն ենք ուզում, այսօր մենք պիտի իմանանք ինչ ենք անում, մեր բանակը պիտի իմանա ինչ անում, տարբեր ձևերի թակտիկներ հետ են գալիս, առաջ են երթում, տարբեր բաներ են բանացնում պատերազմի մեջ, Աստվածային իմաստություն խնդրենք մեր բանակի մեծերի համար, մեր երկրի մեծերի համար, բոլոր նրանք, որ այս պայքարի մեջ ձեռք ունեն, եւ Տեր իրանց կառաջնորդի եւ հաղթանակ մերն է լինելու, աղոթենք մեր բանակի համար, աղոթենք մարտական հոգի տա եւ հարցակման հոգի տա, որ ինչ որ սատանան մեզանից խլերը նորից հետ վերցնենք Հիսուսի անունով, ամեն, հավատում եք, որ մենք աղոթքով մեր բանակի թիկունքին պիտի կանգնենք, պետք է կանգնենք եւ առաջ հերթանք, մենք ոչ մի թիս հող չունենք սատանային անձնելու, մենք ոչ մի երեխա չունենք անձնելու, աղոթենք մեր
զինվորների համար, բոլոր նրանք, կամավորների համար, տարբեր չի, բոլոր սրանք, որ հիմա պայքարում են, եւ ես մեր ճանապարհն է, մեր ճանապարհը միշտ էլ արյունոտ ու փշոտ այլ է, ինչպես Հիսուսը իր մարմնի միջոցով ճանապարհի ճանապարհ պատրաստեց, որ մարդիկ հավատան եւ ապրեն, այսօր էլ մեր զինվորները իրենց թափած արյունով մեր հայ ազգի համար կյանքի ճանապարհ են պատրաստում, ամեն. Ես շատ խորհրդավոր, շատ ցավալի եւ շատ խոր իմաստ է։ Իսկականից տա Աստված, որ մենք գնահատենք եւ հասկանանք այս արժեքը, եւ մենք շատ բարձր պիտի գնահատենք մեր զինվորների թափած արժոնը եւ իրանց ընտանիքների ցավը հասկանանք եւ աղոթենք իրանց մխիթարության համար, ինչպես Մարիամ Աստվածածինը սուրը մտավ իր սիրտ, այսօր մեր մայրերը, մեր զոհվածների ընտանիքների սրտից արուն է կաթում, իրանք նեղված են, իրանք մխիթարություն չեն գտնում, պիտի աղոթենք իրանց մխիթարության համար, Աստված իրանց մխիթարի, իր Սուրբ Հոգով իրանց մխիթարի, եւ աղոթենք մեր զոհված զինվորների, մեր զոհված բանակի հոգիների համար, որ Աստված իրանց խաղաղության մեջ պահպանի, աղոթենք զոհվածների ընտանիքներին մխիթարի ու պահպանի, աղոթենք մեր վիրավոր զինվորներին Աստված ապաքինում տա, Սուրբ Մայրը ինքը այցելի մեր բանակին, մեր զինվորներին, Տեր, դու օգնիր, աղոթենք ամեն օր Աստուց խնդրենք, որ ինքը մեզ այցելի, մեզի ուժ տա զորացնի եւ մեզ հաղթանակ պարգևի, եղիցի լույս եւ եղավ լույս, աղոթենք, որ Աստված ասի հաղթանակ պարգևի եւ ես ծնունդը ես իսկապես մինչև վերջ հաջողությամբ պսակվի եւ մենք հաղթանակ ունենանք, թե հոգեոր, թե աշխարհիկ, օրհնյալ լինենք եւ Աստված օրհնի բոլորիս, Աստված օրհնի մեր բանակը, մեր երկիրը, մեր երկինքը, մեր երկրի տակը, մեր հողը, մեր ջուրը, մեր անտառները, ամեն ինչ, մեր բուսականությունը, կենդանիները, ամեն ինչը օրհնեք, օրհնեք եւ կյանք հրճակեք ամեն ինչի վրա, որպեսզի մահը չկարողանա ներս մտնի, որովհետեւ մահի հակառակը կյանքն է, չէ՞, մեկը մեռնում է, այսինքն կյանք իրանից հեռանում է, ու եթե ուզում ենք մահի բանակի դիմաց պայքարենք, պիտի կյանք հրճակենք, եւ կյանքը Աստու մեջ է, եւ Տերը օրհնի, եւ Տերը պաշտպանի, Հիսուսի անունով, ամեն։